Այսօր Armenia TV-ն հարցազրույց ընկերուհի Maral Philipossian-ի հետ հատուկ տեսանյութ ցեղասպանության 100-ամյակի պատմամշակութային ձեռնարկ Temker եւ Tebker. Today on Armenia TV, one-on-one with ընկերուհի Maral Philipossian, special report, Armenian Genocide Centenary Historical Cultural Event, Temker եւ Tebker. Բարև ձեզ, հարգելի հերոսյատիդոներ։ Գրգին անգամ մեծ հաջիկով ձեզ հետ ենք Արմենիա հերադեսիրեն հարցազրույցներու հայտակրով։ Այսօր մեր հարցազրույցներու հայտակրի հյուրն է Ավստրալիո հայ օգնության միության շրջանային վարչության Ադենաբեդուհի ընկերուհի Maral Philipossian։ Բարի ձեզ ընկերուհի Maral, բարի ձեզ ընկերուհի։ Նախ շնորհակալություն իր հայտնեմ ձեզի, որ ձեր այս բազմասպախ ժամերեն մեզ ալպաժին հանեցիք, դեղյակ ենք, որ բավական պատրաստական աշխատանքներում մեջ եք, որոնց պիտի անցրադառնանք մեր հարցազրույցի մեջ շուտով, սակայն գրգին շնորհակալություն, որ գրցակ ներկայանալ։ Ընկերուհի, եթե այսօր հարց տանք ձեզի, որ անձանութիմը ներկայացնեք հայ օգնության միությունը, ինչ պիտի իսեիք, ինչպիսի գազམ་ակերպություն մնեան եւ ինչպիսի արակելության համար հիմնված է։ Այո, ընկերուհի, ուրեմն հայ օգնության միությունը հիմնված է 1910-ին, ունի ավելի քան 16000 անդամուհի։ Ուրեմն այս տարի իր հիմնադրության 105-րդ տարեդարձը գտոնե։ Եվ հայ օգնության միությունը գծարայե հայ ժողովրդի ընկերային և գրթական զարգացման, ինչպես նաև հայ և օտար գարոտյալներու առողջապահական և մարդկային այլազան գարիքներուն։ Երկար դարիները ի վեր հայ օգնության միությունը անդամ է միացյալ, որպես ոչ կառավարական գազմագերբություն, անդամ է միացյալ ասկերու գազմագերբության և սադար գահանդիսանա անոր աշխատանքին և կորձոն թերագադարություն ունի United Nation-ի մեջ։ Գուզեմ հիշել որոշ ծրագիրներ, որ հայ օգնության միությունը գիրակորձե իրականության մեջ, հատկապես գրթական կետնի վրա ունի 5 ֆոնդեր, որոնց մինչև այժմ, մինչև օրս ստացած են ավելի քան 400 աշակերտներ գրթական նպաստ ստացած են։ Գա նաև որբերու ծրագիրը և որբերու ուսման ծրագիր, որ այս ծրագրին մասնակցող երիտասարդները, որոնք նպաստ և ստացած են, 700 հասած են։ Գա նաև ունի մանգաբարդեզներ Արցախի և Բուլգարիո մեջ և գրնամսել փոքրիկներու թիվը, որ գհաճախեն, 400-ը ավելի է։ Ունի լավագույն ուսման ծրագիրը Հայաստանի մեջ, այս ծրագիրը գիրականանա, և այդ ծրագրի մեջ այն աշակերտները, որ փայլուն հաջողություններ դարձանակրեն, այդ աշակերտները կստանան բարգևներ, նյութական բարգևներ։ Կա նաև ամանորի ծրագիրը ունինք, որ ամեն տարի նոր դարվա առիթով ուրախությունը ամբաժան ունելու համար հայ ընտանիքներեն ներս, հոմը այդ առիթով նվերներու պաշխում կգադարե Սուրյո, Լիբանանի, Բուլգարիո, Արցախի, Հայաստանի, Չավախկի, Հարավային Ամերիկայի մեջ, և այդ արդիվ կարոտյալ ձերունիներուն, դարեցներուն և երեխաներուն ուրախացնելու համար նվերներ կպաշնեն։ Եվ այս ծրագիրներում մեջ բոլոր շրջաններու մեր միավորները, վարչությունները, մասնաճյուղերը, բոլորը իրենց կորձով մասնակցությունը կբերեն, նյութական ապահովելով, որպեսի կարենա օգնության միությունը իր այս ծրագիրները իրակորձել։ Առողջապահական կետնի վրա հոմը ունի Հայաստանի Ախուրյան շրջանի մեջ մոր ու մանգան ծննդատունը, որ հիմնված է 1997-ին, և
շուրջ 1200 երեխա մոտավորապես աշխարհ գուքան արտիական սարքավորումներում միջոցով, իսկապես օժտված է ծննդատունը շատ լավ ձևով։ Վստահ եմ ամեն մարդ, որ գայցել է Հայաստան և գուզե տեսնել այդ ծննդատունը, իսկապես շատ իր նպատակին շատ լավ ձևով ծառայած է տարիները ի վեր։ Գրնամսել այս ծրագիրները ըրած է, և մեր մասնաճյուղնալ այս շրջանը իր գործոն թերակատարությունը ունի վերոհիշյալ աշխատանքներում։ Այո, գրնանք էլ մեկ խոսքով, որ հոմը ուրեմն գրթական, առողջապահական, ընկերային բոլոր կետնի վրա անիր թերակատարություն։ Եվ ինչու չէ, գրծած է հոմը համաշխարհային կետնի վրա, գրծած է օգտակար դառնալ ցունամի, երկրաշարժ, ինչ որ աղետներու եղած է, անպայման հոմը իր մասնակցությունը բերած է։ Գրնամ մեկ խոսքով ասենք, հոմը իր վերջին նշանապանին հետևելով իրագործած է ժողովրդիս հետ, ժողովրդիս համար նշանապանը։ Շատ ճիշտ։ Նկատի ունենալով, որ 2015-ը այս տարի պիտի դոնենք Հայկության միության Ավստրալիո շրջանի ներս իր հիմնադրության 50-րդ տարեդարձը, այս ուրախալի երևույթ է մեզի պես ոչ շատ հին քաղաքի համար անշուշտ, արդյոք այս ուղղությամբ կարելի է նմանօրինակ դերեկություն դարձ փոխանցել, սակայն Հայկության միության գազմագերբության մեր շրջանի ներս իր պատմականը, իր ինչպես հիմնվեցավ և ինչպիսի աշխատանք կդանենք։ Այո, ինչու չէ։ Ուրեմն 1960-ական թվականներուն միջին արևելքեն քաղթ եղած է անշուշտ, ամենքս գիտենք, և գայք հաստատած են Սիդնի և Մելբուրն քաղաքներում մեջ, և այս հայորդիներում մտահոգությունը իրենց անձնական ընտանեկան մտահոգության գողքին եղած է ասկային գյանքը, ինչպես հիմնեն և գազմագերբեն քաղութը։ Եվ այս մտահոգության հայորդիներ այլ միություններու շարքին համասկայնի հոմենտմենի, ուրեմն հոմեին ծնունդ տվին 1965 թվականին, առաջին մասնաճյուղը, որ հիմնվեցավ, Սոսե անվանդակ, Սոսե մասնաճյուղ 1965 թվականին, որուն հաջորդեց 1975-ին, նույն դարին ներողություն, նույն դարին 65-ին Մելբուրնի մեջ եւս մասնաճյուղը հիմնվեցավ Նայրի անվանդակ, ուրեմն Նայրի Մելբուրնի մասնաճյուղը։ Երրորդ մասնաճյուղը 75-ին արևմտյան շրջան, ինչպես գիտենք, մեծ թիվով հայեր գայք հաստատեցին այդ շրջանի մեջ, և հոմը ըսկաց, որ հոնալ պետք է մասնաճյուղը հիմնե, գարիքը գա, և այդ աշխատանքը ձեռնարկեց 1975 թվականին, հիմնեց երրորդ մասնաճյուղը, Արաքս մասնաճյուղ, որուն հաջորդեց 2008-ին չորրորդ մասնաճյուղը, ինչպես գիտեք, այդ շրջանի մեջ ալ բազմաթիվ հայերը հիմա մեծամասնություն են, ուրեմն հոմը թարցյալ գարիքը ըսկաց, որ այդ շրջանի մեջ ևս գազմվի մասնաճյուղը, և մեր չորրորդ մասնաճյուղը հիմնվեցավ Արաս մասնաճյուղը 2008-ին։ Եվ մեր ընդհանուր անդամներու թիվը 4 մասնաճյուղերով 300-ը ավելի, 300-ը ավելի է։ Եվ 1975-ին հոմի Սոսե մասնաճյուղը, առաջին մասնաճյուղը հիմնեց մանգամսուրմը, ուրախ մանուկներ անվանդակ լենքով շրջանի մեջ, ուր օրական 22 երեխաներ գուքան, և հոն 2 լեզուները գսորվին, հայերեն և անգլերեն։ Ուրեմն այս տարի այս ձևով 40 դարվա, այո, 40-րդ դարեդարձն է մանգամսուրին, այո։ Ինչ լավ, ինչ լավ։ Եվ
դեռնամսել մեր միություններ, մեր մասնաճյուղերը ներողություն, ավելի իրենց գործունեությունը գլա մեր ազգային ավանդությունները պահել, տոնագադարել ծերնարքներով, օգտագործնալ ուր որ պետք է քաղուտի աշխատանքներուն, հատկապես Գոլստեն ջեմարանին, բոլոր մասնաճյուղերը ունին իրենց սաները եւ միշտ օգտագործած են դերթական կետնի վրա։ Այսպիսով, այն կնադելի է դարված աշխատանքը։ Ուրեմն ինչպես հիշեցինք մեր արդեն զրույցի ընթացքին, որ այս տարի մեր շրջանը պիտի դոնե իր 50-րդ տարեթարցը եւ ուրեմն այդ ուղղությամբ հատուկ աշխատանքներ կդարվին, որոնց ծանոթությունները արդեն իսկ մենք կտեսնենք մամուլով, թերթով։ Գարելի է այդ աշխատանքների մասին գրգին անգամ ավելի մանրամասն տեղեկություններ փոխանցել մեր հերոստատի դոներին։ Այո, ուրեմն այս տարի պիտի դոնագադարենք մեր 50-ամյակը շրջանեններս եւ ուրախ ենք ասելու, որ կենտրոնական վարչության ադենաբեդուհի ընկերուհի Վիկի Մարաշյան ներգաբիդիելա ծերնարգին ամսում մեկին է քերավեստական հայտակրով պաշտոնական դոնագադարություն հովանավորությամբ սրբազան հոր գհուսանք մեր հայրենագիցները գուքան եւ կքաչալերեն հոմի փարեսիրական այս կազմագերպության 50 տարիներու գործունեությունը բիդի բարգեւադրվին մեր ընկերուհիները որոնք 50 տարվա ընթացքին մեզի գործոն մասնակցություն փերած են օգտագործած են արծեվով բարգեւադրում գա գետրոնական վարչության կողմէ Երկրորդ ծերնարգը գազմագերպված է պաշտոնական ճաշկերույթ Թարցիալ գհուսանք մեր հայրենագիցները գուքան եւ լավ ընկերային մտնոլորտը գանցենք գստերցենք այդ օրը 50-ամյակի արդիվ այո այս երկու ծերնարգները 50-ամյակի արիթով գազմագերպված է եւ պիտի նախակահե գետրոնական վարչության ադենաբեդուհի ընկերուհի Վիկի Մարաշյանը հանձնախումբերը աշխատանքի մեջ են ծրագիրները պատրաստ են հայտարարությունները ելած են գհուսանք որ մեր հայրենագիցները կքաչալերեն եւ ներկա կգտնվին դոնագադարության Վստահաբար մեր հայրենագիստերը եւս այդ քիդակցությունը պիտի ունենան հարկելու այս մեծ գազմագերպությունը, որ ոչ միայն աշխարի 4 կոմը, այլ նաեւ մեր շրջաններս այսքան մեծ ծերագդարություն ունի եւ այսօր հոմը գենսական հիմնական միություններին մեկն է այս քաղաքին, որ իրականություն մնե անհերկելի իրականություն է։ Ուրեմն սիրելի հերոստատի դողներ, անգամ եւս հիշեցնենք, որ ծեր ներգայությունը բերեք հայտնության միության ավստրալիո շրջաններից հիմնադրության 50-ամյակի դոնագադարություններուն, որոնք տեղի պիտի ունենան երկու միջոցառումներով՝ առաջինը Քեղարվեստական Հայդակիր շաբաթ օգոստոս 1-ին Saint Andrew Anglican Եղեգեծվո սրահին մեջ, որուն իրենց մասնակցությունը պիտի բերեն Կաղուտիս դաղանդավոր արվեստակետները, իսկ ճաշկերույթ բարահանդես դեղի վիդի ունենա ուրպատ օգոստոս 7-ին օթի Մյուհաուս շկեղ սրահին մեջ 5 դոքի շրջանեն ներս։ Մանրամասնությունները ծանոթություններում վրա արդեն իսկ կգտնեք Armenia Online, Armenia Media եւ կաղուտային թերթերում մեջ։ Ընկերուհի Մարալ, իմ վերջին հարցումը սպիդիլա, հարցումը որ զիսանսավես կը մտահոգ է երբեմ եւ մտածել ու դա թե ինչպես պետք է այս հաղթահարենք այս դժվարությունը դժվարություն չսենք մտահոգություն մնե բայց գուզեի ծեր գարդիկը լսել ինչ է ծեր գարդիկը ներգա հայ դիգնոջ հետաքրքրության հայույին հետաքրքրության մասին հանդեպ հայկնության միության աշխատանքներուն եւ երդասարտական դարին դեպի հայկնության միությունը ներգրավելու աշխատանքի մասին ինչ կմտածեք Իրականության մեջ վերջին մի քանի տարիներուն մեր մասնաճյուղերը բավական երդասարտ անդամուհիներ ունեցան եւ ուրախ ենք անոր համար սակայն երդասարտները մեր մեջ բահելը այդ դժվարությունը ունենք որովհետեւ իրական թյուրին չէ Այո, այդ շրջանը փոխելը, որովհետև հոն ունինք մենք մեր մեծերը եւ հոն ունինք մենք մեր երդասարքները, երկու դարպեր սեգունդներ են, երկու դարպեր կորձելագերբով եկած։ Եվ ճիշտ այն հիման վրա շրջանային վարչությունը այս տարի հատուկ ծրագիրներ կմշակե, այո, սկսած ենք, որպեսի
անպայման մեր ներդասարտությունը, որ մեզի անդամակցած են, իրենց կորձոն մասնակցությունը սկսին բերել։ Սո հետևաբար այս տարի ուրեմն որոշած ենք սեմինարներ ունենալ միայն երդասարտ դարին հետ և իրենց փոխանցել հոմի կորձունեությունը ավելի մանրամասնորեն դեղյակ լան հոմի դարած աշխատանքի մասին և կորձոն մասնակցություն բերեն։ Այո, ունենք շատ լավ թիվով երիտասարդներ, բայց թշպախտապար դագավին կորձոն մասնակցություն չեն սկսած ունենան։ Ուրեմն մեր փափակն է, որ այս տարի մեծ աշխատանք տարվի, որպեսզի այս երիտասարդությունը կորձոն մասնակցություն դառնա մեր շրջաններ ներս։ Եվ գահավադանք, հույսով ենք, որ գահաղթահարենք այս դժվարությունը և գերդասարտացնենք հայօգնության միությունը։ Այո, անպայման։ Ես կգարձեմ, երբ կամք կա, գարելիություն կա և վստահ եմ, որ դուք այդ կամքով կաշխատիք և ամեն վարչություն, որ դուք կա, վստահ եմ այդ աշխատանքը կդանե, հույսով ենք, որ օրը կհաջողի արդյոք և մեր երիտասարդները կորձոն կտեսնենք, հոմի շարքերեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ընկերուհիս ձեր ներկայության և այս հետաքրքրական հարցազրույցին։ Ձեզ բազում հաջողություն կմաղթենք հոմի աշխատանքներին ձեզ և ձեր վարչության բոլոր հոմի անդամներին մասնաճյուղերուն և կշնորհավորենք Հայկության միության 50-րդ դարիթարցը Ավստրալիո շրջաններին և կմաղթենք, որ անդոնե նաև իր 100-200 ամյակներ ավակային։ Շնորհակալություն մեր գարկին ևս Armenia TV-ին, որ մեզի դրամատրեց այս ժամանակը, որ ելույթ ունենանք մեր հայրենակիցներուն, ինչպես նաև հաջողություն ձեր աշխատանքներուն, հարաճիգա աշխատանքներուն։ Շնորհակալություն։ Եվ այսպիսով, հարկերի հերոստատիտողներ, հասած ենք մեր այսօրվա հարցազրույցներու հայդակրի ավարտին։ Մեր հարցազրույցներու հայդակրի հյուրներ այսօր Հայօգնության միության շրջանային վարչության ադենաբեդուհի ընկերուհի Մարալ Փիլիպոսյան։ Հարցազրույցը վարեց անցես Նորա Սևակյան։ Մուրադ Մշեցի շարան կատարում է Կարեն Մշեցի։ Մաշուսուր
Մարալի Շաբաթ 14 մարտ 2015-ի երեկոյան ժամը 6:15-ին Չեսվուդի կոնկուրսի համույթներու սրահի մեջ ներգայությամբ 600-ի շուրջ հայ հանդիսադեսներու դեղի ունեցավ երկար սպասված պատմամշակութային քեղարվեստական երեկոն, հովանավորությամբ թեմի Սպարեչան առաջնորդ գերաշնորհ Տեր Հայգազուն եպիսկոպոս Նաջարյանին։ Աբիդնագան յանքի քեշվաններն են մենք Այն երկասարդ-երկասարդումներ, որ բարեցին, այդ բարևը մեր հայկական բարևն է, բարև, Սասունի բարևն է, Կիրիկո, Զեյթունի բարևն է, մեր ամեն մեկ քաղաքի, մեր ամեն մեկ ուշադրութի ներկայացրական բարևն է, այսօր մենք ուտար բոլերում վրա մի բարև, բայց յուրիքա օրը ադորամար սակայն հավատ դեպքի, նվիրում դեպքի, Բիդիկավորը ետ մենք պիտի բարեն այններ հովերում վրա։ Սասունի բարը չէ կրնար ոտար հովեր վրա բարեն։ Սասունի լերներում վրա գրնանք կարը։ Հինգի ավելի ամիսներու աշխադանք Ձեռնարկ գազմագերպված էր հայրամյակի ոգեգոչման պատմամշակութային հանձնախումբին գոմե նվիրված հայոց ցեղասպանության հարյուրամյակին։ Նյութ հայոց պատմության վերջին 100 տարիները ներկայացված երգով Բարով, ասմունքով, դեսայերիզներով, նվակով եւ ընթերցումներով։ Գազմագերպությունը սկսավ նաեւ այն մեծ ու դժվարին աշխատանքը հավաքելու հայ որբեր վերապրողներ, արաբական անապատներեն եւ իսլամ ուներեն։
մորանալ ագավիտն այն օրերի, աշխարհով մորանալ ջուխտաչկով թող կորոնալ։ Ջահերը վար մնացին ժամերգվող եկեղեցում, ժամկոչի կախ տվեցին պարանից զանգակատան, ջղացին ծաղումբերով անիրոտ խեղջ գյուղացումնի սայլը դապաղ դարալ, ալյուրա արմոտ պատան։ Մայրն ընկավ ծիծը թողածի թամպլիկ մական բերնում, ծծի տեղ ծից խրելով խեղտեցին մինու ճարին։ Տատն ընկավ ձեմք մեկնած կչկչան հավիթարին, իր հիվան թորան համարը խորոտիկ միջուր է մեր։ Կալի մեջ պապիկն ընկավ, իր ոսկե թերն էր նում, որպեսի տուրկը թուրքին օր առաջ շուտը ճարին։ Ով ծաղի քացեր տխում, խորովեց թոմի ծխում, ով հասել է ուխտատեղի վարել էր մումը տեղին, մումի դենի չել էր ծունը ու հայցում էր ասում, որ բախշի բինաչ տղա, իր արյան մոմը մարեց, չավարտած տեր քեզ մեղան, գարունը ձնարել։ Խոցեցին ու ջնջեցին, խատեցին հաստ ու բարակ, հոշեցին ու տանջեցին, փշրեցին տվին կրակ, վաթեցին արյունացունք, ներկեցին ձոր ու բարձունք, քանդեցին երկիտ մի լուր, մորթեցին մի ժողովուրդ, հացարատ մի ողջ աշխարհ, սարքեցին թշնամ նշխար, սուրբը նշխար շան բերանում, ուզեցին մեկ հայթով մեր, և այն է թանգարանում, գարունը ձունարել։ Բա չեսա այլ մի երկրի բատ
պատմություն, որ պատմությունն անգամ ունի պարտություն, եւ չի թողնի ոչինչ այն կարճ ժողովրդին, որ այս չանքով ու այս կանքով բարել քիրի, հասկացան ու ասին իր ողջ աշխարհի, հարար եք ես ասում, բարի, բարի, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժի ես պատմությունից թեր անելու, հայրենի դունը քո երկ ու բարին է կարոտ, սասնահողը քո վար ու հերգին է կարոտ, բարի, մինչև ողջ հայրենին դու անպարես, եւ այս բարը մարսիս դրան նաչին բարես. Thank you.
կառույցից ընկնող գաճիները կամած կամած կրծում են հսկա ժայրը ու հորձանքներին հանցնում։ Լեռներ են փուլ քալիս տարերի բոցոտ երկուքից, իսկ դու մարդիրոշ ժողովուրդ կոկլխին դեղացող հարվածներին դար քայլում ես տեղ անցված անողոր մանավատների միջով, ուրոցերը իրենց թունավոր հևքով լիզում են արունոտ քարշավանդ, ուր բշերը խոցոտում են ներբանդ, քայլում ես դեպի այնտեղ, ուր մղում է քեզ քո անօրինակ ճակատագիրը, և ով գիտե որպիսի փարքի կամ որպիսի նոր պայքարների համար։ Բայց հավական է, տարերի հարգը քող տարերը տանեն, դշնամին չվզանց անողորն է, պիր ու ոչրակործ, որպեսի համբերությունը շարունակի արակելություն մնալ։ Վերգած, վերգած ու զար կշտին, և թող հարվածների չրնդից թողան հազար տարիների վերելների ոսկորները։ Զարգ, երբ փակում են քո փառավոր ընթացքը, զարգ, երբ փակում են քո ճանապարհը, և զարգ, երբ հեգնում ու ծաղրում են քո պարզակ ձեռքը։ Զարգ այնքան, որ կարմիր ոչելի նողկալի քրքիչը խեղդվի, և այն ժամանակ հավատա ով նհատակ ժողովուրդ, որ դշնամիտ անգամ ծունգի գճոքե և գգոչե հարկարկես։ Շոշափելի իրականություններով այն ժամանակ,
մենք կդառնանք արժանի զավակները մեր նահատակներուն եւ հիզախ պահակները թորքոմյան ցեղին։ Հարկան եւ հազար մարգովադիվ անոնց համար, որ ինգան, անոնց համար, որ մեզի հետ չեն այլևս, ցանկանալով, որ նորը փոխարինե հինին, մեզի ավելի հզոր ու միացած եւ ամյակները դառնան տարքի ու հաղթանակի տողանցքներու եւ գավակները շղթաներուն քագվին եւ ունենան միացյալ Հայաստան եւ ոչ թե արևելյան կամ արևմտյան Հայաստան։ Աչկերը արարել, ով է իմ սրտում սերը վարարել, սիրելիս, ով է ինձ այսքան երջանկություն նվիրել, ես ավառնում եմ վերքս տեսնելիս, ուղալվում եմ քո ձայնը լսելիս, սիրելիս, դե ասա այդ ով է ինձ այսքան սեղ տվել, չեմ թողնի ինձնից հեռանաս, չեմ թողնի նորից դու դառնաս, ինձ համար անհաս, ես ուզում եմ իմանաս. Քո սիրով հոգիս վարակել ես, աղետի ծանսեր ինձ փրկել ես, դու եկել ես, ու ներկել ես, կյանքս վեր, աչկերը վանդակում փակված իմ սերը, արձակվում է, հարձակվում է ու քեզ փարվում կարոտով, այսպիսի մեծ սեր չեմ էլ երազել, թե
սիրում չեմ կարող անում բարելով ասել Հենց դու եղար պատճառը, որ այսքան սիրեցի այս կյանքը ու մեզ պիտի օր-օրի Սիրո կամին է լավելի ուժ է օր-օրի Մեր սերը ես ու դու շուշվան բրնած, համբույից հարպած, երկնքի տակված, երդվեցինք, լիններ միշտ ամբաժը եվ լավ եվ ատ օրերի։ Չտոն ես կեսնից հերանամ, չտոն ես նորից ես դարնամ, կեզ համար անդած, ես ուզում եմ Հարև, այսօր պիտի խոսիմ Ալեքսանդր Մանտաշյանի մասին։ Ծնած է 1842 թվականին մարտի 3-ին Թիֆլիս։ Հայրը Հովանեսը մանուֆակտուրայի վաճառական էր։ Թիֆլիսի քալուս վարդապետ Փապազյան դպրոցական գրթությունը ավարտել է յետք 1864-ին հայրը որդին կորձին մասնակից դարձնելու նպատակով Պարսկաստան գտանի։ Արևտուրի ասվարեզին մեջ Ալեքսանդրի հաջողությունները կանչաթառնա շուշեցի վաճառական Փեկ Արաքելյանը և պատանիին մեծ ապագա կանխատեսելով հորը կհանձնարարե զավակին Գերմանիո Լայպցիգ քաղաքը ուղարկել արևտրական հարաբերություններ հաստատելու Գերմանիո և Պարսկաստանի միջև։ Հետևելով փորձառու վաճառականին խրատներուն Հովանես Մանտաշյանին զավակին հետ գուղվի Լայպցիգ։ Այնտեղեն Լոնդոն ու Մանչեսթեր արևտրական գաբեր հաստատելով վաճառատներու հետ։ Վերադառնալով Թեհրան, Մանտաշյանները գծավալեն գործարաններու հսկա արևտուրը, որը հետագայում կփոխածրեն Թիֆլիս։ 1886 թվականին կմահանա մայրը, Մեգդարիետք հայրը, որդուն թողելով 200,000 ռուբլի։ 1890-ին մեկ ուրիշ հայ գործարարի Միքայել Արամյանցի հետ կգնե վնասով աշխատող մի քանի քարյուղի հորեր, որոնք կարճ ժամանակ անց կսկսին շահ բերել։ 1899-ին կհիմնացրե Ալեքսանդր Մանտաշյան բաժնետիրական ընկերությունը։ 10 տարի ընկերությունը կնկատվեր խոշորագույն քարյուղի ընկերությունը Ռուսիո մեջ։
ռուսական կառավարությունը Մանտաշյանին անմիջական մասնակցությամբ եւ նախաձեռնությամբ 1897-1907 թվականներուն Բաքուին մինչև Բաթում կգառուցի 16 վերամղիչ կայաններով 835 կիլոմետր երկարությամբ քարյուղափող, որն ամենաերկարն էր աշխարհի մեջ եւ կհամապատասխաներ վերջին նորաձևության։ Քարյուղի դերափոխումը նաեւ չրային փոխադրամիջոցով կազմակերպելու համար Անգլիային կգնե Արաքաստանավը, երկու շոգենավ եւ քարյուղադար հսկա Փեռնանավ, որոնք բացում կժամանային անգլիական թրոշակներով ու անմիջապես Մանտաշյանի ձեռքով կփոխարինվեին հայկական թրոշակներով։ Մանտաշյանի արևտրական գրասենյակները տարածված էին աշխարհով մեկ։ Ցամաքլուխը կգազմեր մոտ 30 միլիոն ռուբլի, որոնք կարելի է գումարել բազմաթիվ հանքեր, գործարաններ, կալվածներ, շոգենավեր, առանձնադուներ, բանցողներ ու նույնիսկ ամառանոցներ։ Մանտաշյանը նաև ազգօգուտ հասարակական աշխատանք իրագործած էր։ Ասկաբահպանության կարևորագույն գործոնը Մանտաշյանը կհամարեր եկեղեցին, որը շուրջ համախմբված էր ժողովուրդը։ Թիֆլիսի հայոց մայր եկեղեցին, ուր կրոնական հադուկ արարողությունների ժամանակ միշտ ներկա կգտնվեր Մանտաշյան, կարոտ ունենալով հիմնական վերանորոգության, Մանտաշյան դրամացրեց իր լավագույն ճարտարապետներն ու նկարիչները ու մեծապես նվաստեց եկեղեցվո շինարարության։ 1904 հոկտեմբեր 2-ին կոչվի Մանտաշյանի կառուցված Փարիզի հայոց մայր եկեղեցին, որ կգրե Փարերարին հոր Հովանես Մգրտիչ Մանտաշյանին անունը։ Կառույցը դագավին կանքուն է ու կգործե մինչ օրս։ 1910 թվականին դրամատրած է 250,000 ռուբլի կառուցելու համար Էջմիածնի Վեհրանի ներկայիս շենքը։ «Ուսանողը մեր ասկի ավականն է», գսեր Մանտաշյանը, «եւ դարեկան մոտ 200 ուսանող կբահեր Կոմիտաս, Սիեմանտո, Ալեքսանդր եւ Կոնստանտին Խադիսյաններ, Քարեկին Հովսեփյանց եւ շատ-շատ նշանավոր ուրիշներ»։ Կասեմ այսօր հուզված Իմ սեր Կես կասեմ սիրարված Սիրերիս Վերջապես այսօր նեկավ Իմ ու քոն այն դարձավ Սերը ինձ ու կես կտավ Ստացել ենք մենք իրար, միշտ ազնիվ սիրով արդար, զգացմունքով լինենք անմար։ Երկնքից մի շող լուսեր, սրտի մեջ թագ է մեր յուսեր, որի երազանքը դառնա մեր կյանքը։ Yeah.
Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։